Նախկինում աշխատել եք։ Չէ, ես դեռ չեմ աշխատել։ Ռուսաստանում եք եղել։ Այո։ Բայց ինչ աշխատանքներ ունեք։ Մենք բանի փարոցի համար տեղեկանալու ենք, ուղարկում ենք, քեն ու դիտ ասել, աշխատանքի մասին որտեղ երկար ժամանակ չեմ աշխատել։ Նախկինում հաշվապահ եմ եղել։ Հաշվապահական դիմ ասել, կամասը ճանաչել։ Ավելի աշխատել։ Ուսի աշխատանք Հայաստանում դժվար չի աշխատանք փնտրել։ Դժվար է, բայց ես ուրճացնք եմ չէ։ Դժվար է։ Իսկ փորձել եք նախքան աշխատաշուկակալը դիմել որևէ տեղ, ինչ են ասում, չեն ընդունել, թե դուք չեք հարմարվել։ Չի հարմարվել, միտեղ իրենք ես չեմ հարմարվել։ Կան, տեղեր կան, որ դիմել եմ։ Ինչ փորձել եմ աշխատել։ Չեք հարմարվել որտեղ աշխատավարձնից հարցը եղել։ Նայ։ Մի տեսակ արձրատիպել է, չէ՞, մշակված, որ պետք է 20 տարեկանից թե 30։ Դա է շատ վիրավորական, որ մեր քաղաքում շատ շատ են մեր հասակները, ասել չեմ ասում, որ մենք շատ ունենք։ Եվ ընտունակ ենք, եւ փորձառու ենք, եւ այն տարիքում ենք, որ դեռ կարող ենք աշխատել, բայց կա է այդպես արձրատիպը, որ շատ վիրավորական է, որ ասում են արդեն վերջ, մենք երիտասարդ ենք, չեք կարող աստիճանով կարծանալ, չեք կարող ես արդեն երկուս կոնկրետ երեկի աշխատել ու քուրս եք եք, հենց է կարելի է ձեր հետ զրուցել։ Ձեր անազգանը դոլարը։